Din acasă chici nu recepe, nici nu expasă. Amaria, Grete. Ce m-a zilat? Vagare o dutin, corțântasele ale lui ec. Cane azar o cor. Iete ale lui ec, asta vete ce ce n-ați. Lui se le varec, ochel vă oameni lui ec. Păi, te-ai ferit mi aici, ne carul lui. Նոր տեղեկացանք, որ Բագրատաշենի ճանապարհը հենց հիմա փակ է։ Ի աջակցություն Պարուն Շահյանի հայրենիքի շարժման։ Ասում են տեսանյութներ կա, որ ես սուտ խոսած չլինեմ։ Մեր Պարուն Դավենյանն ասում է, հեսակը միացնեմ։ Արդեն սկսել ենք կինո նայել։ Filma ditum. Իմիջայլոց, ներկայացնում եմ Անահիտ ջան. Շատ շնորհակալ եմ մեր դիվանագիտական խմբին, կամ ինչպես խորհրդին, հա, խորհուրդ, խորհրդին, որ մեր խնդրանքն ու եթե թույլ տաք ասելու հանձնարարականը բարձրագույն մակարդակով կատարեն։ Ահա հարցագույն մակարդակով կատարեն, ահա վերև է դառնում իրականություն։ Ասեմ ձեզ, այն անվտանգության խնդիրներով մեր զինվորականության տրված նաև խնդրանքն ու անձնարարականն էլ կատարված են։ Քիչ առաջ մեզ ներկայացվել է դա, բայց չուզեցինք այս պահը երկարել, այլ ավելի մեր զրույցների, ներկայացումների ժամին կամ մեկա էլ այսպիսի հավաքի ժամանակ անպայման կներկայացնեմ։ Դա էլ երկու մասով է, շատ կարևոր, շատ-շատ կարևոր։ Եվ այսպես մենք ձևավորելու ենք ամբողջ հայեցակարգերը, այն նաև ինչու չէ, այն անձինք, ովքեր հավանաբար առաջիկային կստանձնեն կառավարության կազմը, խորհուրդ կդառնան, կամաց-կամաց, տեսնում եք ինչ ուժ կա այս բեմի վրա։ Բազմապատկեք 100-ով։ Ինչ եղավ դեպի սա։ Չեղավ։ Ճանապարհին ատեսան։ Գործենան գիշերը կմնանք էստեղ։ Չէ, գիշերը մնալ չկան։ Գիշերը քնելու համար է։ Սուր Գրիգոր Նարեկացու հայերը խոսրով անձևացին, ասում է Աստված երկու մասի բաժանեց, ցերեկը և գիշերը, որպես իմ մարդիկ ցերեկը աշխատեն և գիշերը կարողանան խաղաղ քնով վերականգնել իրենց հոգնությունը, անշուշտ միջանկյալ գոհանալով և շնորհակալություն հայտնելով և փառք տալով Աստծուն այդ օրվա համար։ Մեր մայրերը, հայրենիքի մայրերը, խնդրում եմ, շատ եմ խնդրում ժողովուրդ, սա պիտի մեր մշակույթը դառնա։ Մենք իրենց այդպես պիտի դիմենք, քաշկրտելու փոխարեն, չասեմ ինչ կերպով քաշկրտելու, որպես հայրենիքի մայրեր և հայրենիքի հայրեր,
հայրենիքի ընտանիքներ։ Մեր մայրերն ասում են, որ 20 թվականից մենք պայքարում ենք, փողոցներն ենք, տեսել եք, թե ինչ վերաբերմունք են արժանացել, եռաբնորում անգամ։ Եվ բայց չենք հուսահատվել, եվ այո, չեն հուսահատվել, ինձ համար անձնապես ներշնչում են եղել, ինձ համար անձնապես եղել են այն արժեքի կնողները, որոնք ոչ միայն իրենց զավակներին են ընծահել ինձ մեզ համար, այն նաև դուրս են եկել մեր փոխարեն պայքարելու, սա օմոթը մեզ։ Մեր փոխարեն այս ծնողները, մեր հայրերն ու մայրերը պայքարի են դուրս եկել, ամեն անարգանք ու լուտանք ստանալով փոխարենը օրհնության և իրենց ձեռքերը համբուրելու։ Հիմա տեսանյութը դնում եք, թե ոչ։ Պահելու են կամերային։ Ես կոմ գնամ։ Yeah.